Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցեն քաղաքագետ Ստեփան Հասան-Ջալալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հասան-Ջալալյան։ Շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Հասան-Ջալալյան, այսօր ուզում եմ զրուցենք, թե ինչպես ստեղծվեց ընդհանրապես Ադրբեջան պետությունը կամ որն էր Ադրբեջան պետություն ստեղծելու իրական պատճառները, քանի որ շատ-շատ հաճախ շրջանառվում է, որ դա այլ ուժերի կողմից ստեղծված պետություն է, այսպես ասած, արհեստածին պետություն է, ինչ կասեք դուք սրա մասին։ Ուրեմն Ադրբեջան անունով պետությունը ստեղծվել է 1918 թվականի մայիսի 28-ին։ Երբ որ մայիսի 26-ին լուծարվել է Անդրկովկասյան Սեյմը 1918 թվականի, բայց մի հետաքրական բան, այդ պետություն կոչվածը, եթե կարելի է դրան պետություն անվանել, ինքը չի ստեղծվել, այսպես ասած, ինքնաբերաբար կամ այսպես բնական ճանապարհով, եթե կարելի է այսպես ձևակերպել։ Սա ստեղծվել է Օսմանյան Թուրքիայի իշխանությունների ծրագրմամբ, երբ որ տարածաշրջան Հարավային Կովկաս ներխուժել է կանոնավոր թուրքական բանակը։ Ինչպես է այդ բանակը ընդհանրապես ներխուժել։ Այդ բանակի կազմավորման, ուրեմն գործում մեծ դերակատարություն է ունեցել հայոց ցեղասպանության դահիճներից մեկի, Էնվեր Փաշայի կրտսեր եղբայր գեներալ լեյտենանտ Նուրի Փաշան, որը 1918 թվականի մայիսի 25-ին Գանձակում ստեղծել է Կովկասյան իսլամական բանակը, որի մեջ ընդգրկված է եղել 5000-անոց կանոնավոր Օսմանյան զորք եւ որոշակի այսպես մերորյա ադրբեջանցիներ հորջորջվող, բայց իրականության մեջ Կովկասյան թաթարներ եւ մի փոքր փոքրականակ նաեւ դաղստանցիներ։ Այս բանակի ստեղծումից հետո մայիսի 28-ին արդեն, ինչպես ասացի, Անդրկովկասյան Սեյմի լուծարումից հետո Թիֆլիսում իր անկախությունն է հռչակում Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետությունը։ Այս պետությունը հռչակվելուց հետո, հենվելով Կովկասի իսլամական բանակի ռազմական ներուժի վրա, 1918 թվականի սեպտեմբերի սկզբներին մուտք է գործում, ուրեմն Բաքու, և իրականացնում են դեղ 30,000 հայերի կոտորած, պաստորեն սա ցեղասպանություն էր, և իշխանությունը պաստորեն վերցնում իր ձեռքը։ Վերցնելուց հետո սկսում են խիստ և հանդուգն պահանջներ ներկայացնել արցախահայության նկատմամբ։ Հիմա վերադառնալով ուղիղ ձեր հարցադրմանը, ասեմ, որ Ադրբեջանի նոր պետությունը ստեղծվել է, ուրեմն Օսմանյան Թուրքիայի իշխանությունների ծրագրմամբ 1918 թվականի մայիս ամսին, այսպես ասենք, մայիսի վերջերին։ Պարոն Հասան-Ջալալյան, նշեցիք, որ հռչակեցին իրենց որպես դեմոկրատական հանրապետություն, բայց արդյոք դա ճանաչված էր։ Շատ լավ, դուք շատ լավ հարցադրում արեցիք եւ ինձ հնարավորություն եք տալիս խոսել մի շատ կարեւոր հարցի մասին, որը զարմանալիորեն ուղղակի ներկա, ուրեմն, այսպես ասած, մեր քաղաքական դաշտում, մեր խոսույթում, այսպես ասեմ, քաղաքական բացակայում է։ Ուրեմն 1920 թվականի նոյեմբերի 1-ին Փարիզի խաղաղության վեհաժողովում ադրբեջանական պատվիրակության ղեկավար Ալի Մարդանբեկ Թոփչիբաշևը պաշտոնապես գրավոր դիմել է Ազգերի Լիգայի գլխավոր քարտուղարին, որպեսզի Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետությունը դառնա Ազգերի Լիգայի անդամ, փաստորեն ճանաչվի միջազգայինորեն։ Ես ուզում եմ այստեղ մի տեղեկություն տալ, շատ կարևոր, որ Ազգերի Լիգան ունեցել է պետության սահմաններ ճանաչելու լիազորություն ի տարբերություն այսօրվա միավորված ազգերի կազմակերպության։ Ազգերի Լիգայի գլխավոր քարտուղարը, ստանալով այդ դիմումը, նոյեմբերի 24-ին հրապարակում է հուշագիր։ Ես ուզում եմ այդ հուշագիրը հենց հիմա ցուցադրել, որը զետեղված է իմ վերջերս լույս տեսած ադրբեջանա-արցախյան հակամարտության գենեզիսը եւ կարգավորման ուղիները երալեզու մենագրության մեջ։ Ուրեմն, ահա այդ հուշագիրը, որը ես ուզում եմ ցուցադրել, որը շատ հետաքրական է եւ բավական լույս է սփռում նրա ճանաչվածության վրա Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության։ Ահա, սա դուք տեսնում եք մեմորանդումը, ուշագիրը Ազգերի Լիգայի գլխավոր քարտուղար Էրիկ Դրումոնդի։ Ես այստեղ նշագծել եմ առավել ուշագրավ հատվածը եւ հիմա կմանամասնեմ, թե սա ինչու եմ նշագծել այս հատվածը։ Ուրեմն Ազգերի Լիգայի գլխավոր քարտուղարը ասել է հետեւյալը, որ առաջին, Ադրբեջան անունով պետությունը երբեք նախկինում ճանաչված չի եղել։ 1. Երկրորդ, Ադրբեջան անունը, որը ընտրվել է նոր հանրապետության համար, սա ոչ այլ ինչ է, քան հարևան պարսկական նահանգի անվանում։ Ինչևէ, այս արձանագրումից հետո սա բավական հետաքրքիր, ուրեմն, հուշագիր է, փաստաթուղթ է, այս փաստաթղթերը ես ստացել եմ վերջերս, մեկ տարվա, այսպես ասեմ, կտրվածքով, վերջերս ասելով, Ժնևում պահվող Ազգերի Լիգայի արխիվից։ Եվ սրանք հրապարակվում են առաջին անգամ եւ անմիջականորեն կապ ունեն ադրբեջանա-արցախյան կոնֆլիկտի կարգավորման ներկա իրողությունների հետ։ Եվ ինձ համար զարմանալի է, օրինակ, թե ինչու Հայաստանի Հանրապետության թե նախկին եւ թե մերորիա վարչակազմերը չեն դարձրել եւ չեն դարձնում քննարկման առարկա։ Ես համոզված եմ, որ եթե այս փաստաթղթերը դրվեն բանակցային սեղանին, հայկական կողմի դիրքերը շահեկանորեն կարող են բարելավվել։ Ինչևէ, Ազգերի Լիգայի գլխավոր քարտուղարը Ադրբեջանի դիմումը
մակագրում է Ազգերի Լիգայի 4-րդ եւ 5-րդ կոմիտեներին եւ որպեսզի ստանա եզրակացություն, թե ի վերջո ընդունում են իրենք Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը Ազգերի Լիգայի անդամ, հաստորեն միջազգայնորեն ճանաչում են նրան որպես պետություն, թե ոչ։ Եվ ահա Ազգերի Լիգայի 4-րդ եւ 5-րդ կոմիտեները հրապարակում են եզրակացություններ։ Դուք այստեղ տեսնում եք Ազգերի Լիգայի 4-րդ կոմիտեի եզրակացությունը, սա փաստաթղթի սկիզբն է եւ սա եզրափակիչ առավել ուշագրավ հատվածն է, վերջին հատվածը, որտեղ նշում է, որ կոմիտեն ստանալով ենթակոմիտեի զեկույցը բացասական կարծիք է տալիս Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության դիմումին եւ յետ է վերադարձնում դիմումը։ Այս եզրակացությունը տրվել է 1920 թվականի դեկտեմբերի 1-ին։ Դրան հաջորդում է 5-րդ կոմիտեի եզրակացությունը, որը մենք տեսնում ենք ստորև։ 5-րդ կոմիտեի եզրակացությունը մի փոքր պարզաբանում կա այստեղ, ցավալում կա։ Ինչ է ասում կարևոր։ Ադրբեջանի իր հարևան սահմանակից պետությունների հետ ունեցած վեճերի պատճառով մենք չկարողացանք ճշգրիտ որոշել Ադրբեջանի սահմանները։ Այդ իսկ նկատառմամբ մենք յետ ենք վերադարձնում Ադրբեջանի դիմումը։ Պաստորեն, ինչ կարող ենք ամփոփել, այսպես արձանագրել այս հարցի առնչությամբ։ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը վերացել է աշխարհի քաղաքական քարտեզից, չունենալով հռչակված եւ միջազգայնորեն ճանաչված սահմաններ, որի իրավահաջորդն է այսօր իրեն հայտարարել մերօրյա Ադրբեջանը։ Այսինքն մի երկիր, որը որ սահման չունի, լինում է տվյալ պարագայում ներկա Ադրբեջանի Հանրապետության նախորդը։ Իրավանախորդը, այո, այդ մասին որքան էլ տարօրինակ է, այո, դա այդպես է, այսօրվա Ադրբեջանի Հանրապետությունը հանդիսանում է Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Այդ մասին Ադրբեջանի, ուրեմն, հանրապետության գերագույն խորհուրդը 1991 թվականի օգոստոսի 30-ին ահա ընդունել է հռչակագիր Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին։ Ես այս հռչակագիրը նույնպես հրապարակել եմ իմ գրքում եւ նշագծել առավել ուշագրավ հատվածները։ Այստեղ տեսնում եք, հստակ է գրված, իրենք հանդիսանում են 1918-ից 1920 թվականների Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Նույն թվականի, այսինքն 91 թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանի գերագույն խորհուրդը ընդունում է նաև մի նոր փաստաթուղթ սահմանադրական ակտ անունով։ Ահա այդ փաստաթուղթը, ես նույնպես նշագծել եմ էլի այստեղ առավել ուշագրավ հատվածները, երկրորդ հոդվածում մենք տեսնում ենք, որ հստակ է նշված, այսօրվա Ադրբեջանի հանրապետությունը հանդիսանում է 1918 թվականի մայիսի 28-ին հրճակված եւ մինչեւ 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը, բայց նորից եմ կրկնում, այդ հանրապետությունը եղել է միջազգայնորեն չճանաչված, այսինքն չի ունեցել ճանաչված սահմաններ։ Այս պարագայում ինչու այս փաստաթուղթը մենք չենք կիրառում եւ ավելի շահեկան դիրքերից հանդես գալիս։ Գիտեք, այդ հարցը ինքս էլ այսպես, ես ինքս ինձ համար այսպես քննարկման առարկա եմ դարձրել եւ ունեմ երկու հավանական պատասխաններ։ Չեմ կարող դրանցից որևէ մեկի վրա պնդել, բայց հիմա ես կհրապարակեմ այդ պատասխանները, բայց ունեմ երկու հավանական պատասխան։ Առաջին, թե նախկին եւ թե ներկա վարչակազմերը տեղեկություն չեն ունեցել նման փաստաթղթերի մասին, որ օրինակ նման փաստաթղթեր գոյություն ունեն, ճիշտ ասած մի քիչ հատկապես նախորդ վարչակազմերի առնչությամբ մի քիչ հավանական եմ համարում, եթե նույնիսկ առաջին դեմքերը տեղյակ չեն եղել, բայց նրանց շուրջը եղել են մարդիկ, որոնք պետք է տեղյակ լինեին։ Չնայած կրկնում եմ, առաջին դեմքերի չիմացությունը նրանց չի ազատում այս փաստաթղթերը բանակցային առարկա չդարձնելու, այսպես ասած, ճակերտավոր մեղավորությունից որևէ նշանակություն չունի, ինձ համար ընդունելի չէ, երբ որ ասում են, դե առաջին դեմքերը պետք չէ, որ ուրեմն իմանան կամ մասնագետ լինեն եւ այլն, չկա այդպիսի բան։ Յուրաքանչյուր մարդ առաջին դեմք, երբ որ ստանձնում է որևէ ոլորտի, առավել եւս հանրապետության, պետության պատասխանատվությունը, նա պետք է ունենա որոշակի պատրաստվածություն առանցքային հարցերի շուրջ, անշուշտ ոչ բոլորը կարող, բոլորը չեն կարող, կամ յուրաքանչյուր մարդ չի կարող բոլոր մանրամասներին տեղյակ լինել։ Կամ հակառակ դեպքում իրեն շրջապատում այնպիսի մարդկանց, այո, ովքեր որ տեղյակ են։ Երկրորդ պատասխանը, երկրորդ հավանական պատասխանը, գուցե իմացել են այս ամենի մասին, բայց նրանք այսպես չեն ունեցել համարձակություն, ասեմ, կամ ճակերտավոր թույլտվություն այս փաստաթղթերը դարձնելու քննարկման առարկա։ Իսկ այս պահին սա վտանգավոր չի, որ դուք դա դարձնում եք հանրության համար շատ հասանելի մի բան։ Չեմ կարծում, որովհետև սրանք շատ լավ, ես չեմ կարծում, որովհետև այս փաստաթղթերը, որոնք որ ես հրապարակել եմ, սրանք ուրեմն բաց աղբյուրներից ստացված փաստաթղթեր են, թեև այստեղ կան փաստաթղթեր, հիմա ունենք, կարծում եմ, մեր զրույցի ընթացքում կանադառնանք դրանց եւ ես կցուցադրեմ, որոնք կրում են այսպես գախնազերծված գրություն իրենց վրա։ Բայց բոլոր դեպքերում սրանք բաց աղբյուրներից ստացված փաստաթղթեր են, որոնք ես ուղղակի այսպես
կարելի ասել ճակերտավոր հյուսել է կոնֆլիկտի կարգավորման լույսի ներքո եւ ներկայացրել որպես գրքի տեսքով։ Դա սակայն իմաստով անշուշտ այսպես տեսքը գիրք է, բայց ինքը այսպես փաստաթղթերի մի փաթեթ է, ժողովածու է կարելի այսպես ասել, որը կարելի է դնել խիստ այսպես պրակտիկ ձևով բանակցային սեղանին Ադրբեջանի մասնավորապես օկուպանտ Ադրբեջանի հետ բանակցությունների ժամանակ եւ կրկնում եմ հայկական կողմի դիրքերը կարող են շահեկանորեն փոխվել։ Շահեկանորեն։ Միջև կհասնենք փաստաթղթերի գաղտնազերծմանը, պարոն Հասան-Ջալալյան, կուզեի նաև խոսել, թե ինչպես ստեղծվեց Արցախա-ադրբեջանական այդ հակամարտությունը, որն էր դրա հիմքը եւ ինչու հասավ եւ զարգացավ այսքան։ Շատ լավ։ Բոլորի մոտ կա այնպիսի, ուրեմն, ըմբռնում, ընկալում, որ ադրբեջանա-արցախյան հակամարտությունը կամ կոնֆլիկտը ցակել է 1988 թվականին, բայց դա ուրեմն սխալ մոտեցում է, թյուր պատկերացում է։ 1988 թվականին ուղղակի կոնֆլիկտի հերթական բռնկման փուլն էր, ոչ թե կոնֆլիկտը այդ թվականին ծագեց։ Կոնֆլիկտը ծագել է 1918 թվականի սեպտեմբեր ամսին։ Ինչու 1918 թվականին, որովհետև այդ թվականին, ինչպես քիչ առաջ մեր զրույցի ընթացքում ես նշեցի, աշխարհի քաղաքական քարտեզի վրա հայտնվեց արհեստականորեն ձևավորված Ադրբեջան պետությունը եւ սկսեց, ուրեմն, անհիմն հանդուգն եւ խիստ պահանջներ ներկայացնել Արցախահայությանը։ Այն իմաստով, որ Արցախը համարվում է ըստ իրենց ընկալման Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության տարածք, Ադրբեջանի տարածք, եւ Արցախահայությունը պետք է ճանաչի Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իշխանությունը։ Հիմա ինչ է արել Արցախահայությունը այստեղ, որը շատ հետաքրական է, եւ կրկնում եմ նորից, որը ցավոք սրտի էլի չի, այսպես բարձրաձայնվում, այդ մասին չի խոսվում, որովհետեւ այդ ինչ որ արել է Արցախահայությունը, դա իր գործունեության գործողությունների արդյունքում ընդունվել են փաստաթղթեր։ Ես հիմա այստեղ ցույց կտամ այդ փաստաթղթերը։ Ուրեմն Արցախահայությունը շատ ճկուն եւ խելացի կողմնորոշվելով գումարում է համագումարներ։ Ադրբեջանի անհիմն խիստ եւ հանդուգն պահանջներին պատասխան տալու նպատակով հրավիրում է համագումարներ։ Այդ համագումարները գումարվել են 1918-ից 1920 թվականների ընթացքում թվով 10 համագումարներ, որոնք հիմնականում գումարվել են Արցախի վարչական կենտրոն Շուշի քաղաքում։ Ուրեմն բոլոր 10 համագումարներից, ուրեմն ասեմ, առաջին եւ 9-րդ համագումարների որոշումների համաձայն Արցախը իրեն հայտարարել է 1918 թվականի մայիսի 28-ին հռչակված Հայաստանի Հանրապետության անբաժանելի մասը։ 7 համագումարների որոշումների համաձայն Արցախը իրեն հայտարարել է անկախ քաղաքական միավոր։ Եվ վերջին 1920 թվականի մայիսի 26-ին գումարված համագումարի արդյունքում, որը ընդունվել է որոշում, Արցախը իրեն հայտարարել է խորհրդայի։ Ինչու խորհրդային, որովհետև համագումարի պատվիրակները, պատգամավորները, ովքեր ընտրվել էին ժողովրդի կողմից, դրանց մեծամասնությունը այլևս բոլշևիկներ էին։ Ահա այս է պատճառը, որ Արցախը իրեն հայտարարել է խորհրդային։ Ես իմ գրքում հրապարակել եմ այս փաստաթղթերի, այսպես ասեմ, ժողովածուին, եթե կարելի այսպես ասել, հրապարակել եմ այդ համագումարներից որոշների որոշ փաստաթղթեր։ Տեսեք, սա Արցախի, ուրեմն, հայության 4-րդ համագումարի փաստաթուղթն է։ Փաստաթուղթ են ընդունել Արցախահայությունը։ Կնիկ, սա բնօրինակ փաստաթուղթ է, որում ասեմ, սկանավորված տարբերակն է։ Կնքված, ուրեմն, այստեղ նախագահն է, համագումարի նախագահը։ Տեսեք, դրված է Ղարաբաղի, ուրեմն, 4-րդ համագումար 1919 թվականի փետրվարի 19-ին։ Սա գումարվել է 1919 թվականի փետրվարի 19-ին, որտեղ կտրուկ մերժում կա, մերժել են, որ մենք չենք ճանաչել, եւ ընդ որում հետաքրական ինչ ասում է, չենք ճանաչելու Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իշխանությունը։ Սա հաջորդ փաստաթուղթը։ Սա 5-րդ, տեսեք, Ղարաբաղի 5-րդ համագումար։ Սա 5-րդ համագումարի փաստաթուղթն է։ Այստեղ բանաձև կա նույնիսկ ընդունված։ Սա գումարվել է 1919 թվականի ապրիլի 23-ին։ Նորից նույնը մեր ժողական պատասխանը, ընդ որում հիմնավորվում է, թե ինչու։ Թե ինչու չի կարող պարզապես լինել ուղղակի Արցախը Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության կազմում։ Որտեղ իրենք ունեին, ընդ որում ասեմ, որ ոչ թե պարզապես ակամայական էր, Արցախում արդեն կար ժողովրդական կառավարություն։ Արցախում կար ժողովրդական կառավարություն, իրենք ունեին իրենց կառավարության նախագահը, Եղիշե Իշխանյանը, հայտնի, որը ուրեմն իր հուշագրություններն է գրքի տեսքով վերջերս մոտ մի 10-15 տարի առաջ հրապարակվել է, իրենք ունեին իրենց կառավարության կառուցվածքը, նախարարներ եւ այլն։ Այսինքն կար ձևավորված իշխանություն այնտեղ։ Օրենսդիր մարմինը համագումարն էր, գործադիր մարմինը Արցախի ժողովրդական կառավարությունն էր։ Եվ մարդիկ հայտարարել են, որ մենք չենք ճանաչում եւ չենք ճանաչելու
Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետությունը։ Այսինքն կարող ենք ասել, որ փաստաթղթերի ճիշտ չօգտագործման պատճառով մենք այսօր եկել հասել ենք հակամարտության այս փուլին, իսկ քանի որ մենք այսօր հակամարտության հենց այս փուլում ենք, դուք նաև առաջարկություններ եք ներկայացնում, խնդրեմ նաև դա հիմա ներկայացնեք։ Դուք միանգամայն իրավացիորեն նկատեցիք, այո, փաստաթղթերի ոչ ճիշտ օգտագործման, ընդ որում ոչ թե ոչ ճիշտ, ես ավելին ասեմ, չօգտագործման ընդհանրապես։ Եթե ոչ ճիշտ օգտագործեն, էլի մի փոքր այսպես մեղմացուցիչ վիճակ կարող է լինել։ Չօգտագործման։ Իսկ ինչի՞ց է դա գալիս։ Որովհետև պատասխանատու պաշտոններում հայտնվում են պատահական մարդիկ։ Սա ոչ միայն այս այսօր է բնորոշ այս իրավիճակը, որ կա։ Սա նաև նախկինում է եղել, բայց ոչ այս մասշտաբով անշուշտ։ Դրա համար պատասխանատու պաշտոններում, երբ որ մարդիկ նշանակվում են, պետք է ունենան նախ սիստեմատիկ կրթություն եւ երկրորդ համապատասխան փորձառություն։ Հիմա այստեղ ստեղծվել է վիճակ, որ մարդիկ ոչ միայն ընդհանրապես իրենց ոլորտին չեն տիրապետում, այլ ընդհանրապես պետական կառավարման ոլորտից հեռու են։ Ես հիմա իմ գրքի, ուրեմն, այս ուսումնասիրության կատարման արդյունքում, այո, ես այստեղ հանդես եմ եկել եզրակացություններ եւ առաջարկություններ։ Տեսեք, թվով 26 եզրակացություն, առաջարկություն, թե ինչ կարելի է անել, ինչ է հնարավոր անել, որ մենք կարողանանք ուրեմն վիճակ փոխել այստեղ։ Ես քիչ առաջ իմ Տերևս առաջին քայլերը, որոնք որ կարող ենք անել, պարոն Հասան-Ջալալյան։ Տեսեք, առաջին քայլը հետեւյալն է։ Ուրեմն, երբ որ կսկսվի բանակցությունները, նախ պետք է ասեմ, որ սա մի կարևոր հարց է, որ Արցախը պետք է վերադառնա բանակցային սեղան։ Չի կարող պատահել, որ երկու պետություն որոշեն երրորդ պետության ճակատագիրը։ Բայց ամենքերբ դուրս են թողնում, ոչ մի կերպ չի վերադարձվում։ Այո, այո, դրա համար է, ուրեմն հայկական դիվանագիտությունը պետք է նախ հենվի նրա վրա, որ 1994 թվականի, ուրեմն մայիսի 12-ին հրադադարի մասին համաձայնագիրը, երբ որ ստորագրվել է ԵՌԱԿՕՄ, այնտեղ դրված է նաև այդ փաստաթղթի տակ Արցախի պաշտոնական ներկայացուցչի ստորագրությունը, սա փաստաթուղթ է, բայց դրա մասին որևէ մեկը չի խոսում։ Ավելին ասեմ, ուրեմն Նիկոլ Փաշինյանը հայտարարել է բազմիցս ուղակի, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետն եմ, Արցախի անունից չեմ կարող խոսել մեկ պարզ պատճառով. Արցախի ժողովուրդը, Արցախի քաղաքացիները, Արցախի Հանրապետության ինձ չեն ընտրել։ Սա ճիշտ մոտեցում է, այո, բայց մյուս կողմից հասկանալի չէ, եթե այդպիսի բան է հայտարարվում, ինչպես է պատահում, որ ինքը ստորագրում է օրինակ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որը անմիջականորեն 2020 թվականի նկատի ունեմ նոյեմբերի 9-ի, անմիջականորեն կապ ունի Արցախահայության ճակատագրի հետ։ Ո՞վ է տվել իրեն այդ իրավունքը։ Արցախահայությունը արդյոք իրեն լիազորել էր ստորագրել նման փաստաթուղթ։ Իմ խորին համոզմամբ ես հայտարարում եմ եւ պնդում եմ, ինքը Արցախահայությունից չի ունեցել նման փաստաթուղթ ստորագրելու լիազորություն։ Այս պարագայում ինչպես կարող ենք դուրս գալ այս իրավիճակից, պարոն Հասան-Ջալալյան, ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել, որպեսզի այդ հիմա 3+3 ձևաչափն է, ինչպես անենք, որպեսզի իրոք դուրս գանք այս իրավիճակից եւ գոնե պատվով դուրս գանք։ Գիտեք, ես առաջին հերթին ուրեմն պետք է գործող վարչակազմը ուղղակի հեռանա։ Որքան էլ որ մենք հրաշալի գաղափարներ, առաջարկություններ իմ կողմից, այլոց կողմից եւ այլն ներկայացնեն, ոչինչ տեղի չի ունենալու։ Ուրեմն 2001 թվականին, հիմա ասում եք ինչ պետք է անել, ինչու եմ պնդում, որ վարչակազմի փոփոխություն պետք է լինի։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը, մինչև Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը ստանձնելը, դեռևս սրանից 20 տարի առաջ, տեսեք ինչ հոդվածով է հանդես եկել հայկական ժամանակ թերթում։ Ուրեմն 2001 թվական մայիսի 22-ս։ Ես ուղղակի մեջբերում եմ անում այդ ուրեմն տպագրված իր հոդվածից։ Ինձ զարմացնում է, որ մեր երկրում դեռ կան մարդիկ, ովքեր իլյուզիաներ ունեն, գրավյալ, եթե կուզեք ազատագրված, եթե կուզեք օկուպացված տարածքների վերաբերյալ։ Ես չեմ ընդունում այն տեսակետը, թե լավ դիվանագիտությունը կարող է այնպես անել, որ այդ տարածքները չվերադարձնենք Ադրբեջանին։ Մերը թողած ուզում ենք տեր լինել ուրիշին, կամ, որ մեր դեպքում ավելի ճիշտ է ասել, չենք ուզում, որ ուրիշը տեր լինի։ Եվ իսկապես, ինչի պիտի մերը լինեն Ադրբեջանի 7 շրջանները, մեջբերման ավարտը։ Հիշեցնում եմ, այս խոսքերը պատկանում են Նիկոլ Փաշինյանին, որը նա հոդվացի տեսքով հրապարակել է 2001 թվականի մայիսի 22-ին հայկական ժամանակ թերթում։ Հիմա այս մեկնաբան եք այս հոդվածը բարձրացրել։ Այո, շատ լավ։ Ուրեմն, եթե տեսեք այս մարդու ընկալումը, դերևս 20 տարի առաջ Արցախի, ուրեմն ազատագրված հողերի տարածքների վերաբերյալ այսպիսինն է։ Այսինքն ինքը այսպես է, այս տեսանկյունից է հարցին մոտենում։ Ըստ իրեն, դա ադրբեջանական հողեր են։
Ես կարող եմ փաստաթղթով նորից հիմա ես կարծում եմ մենք առիթ կունենանք խոսենք, ես ցույց կտամ, որ դրանք ադրբեջանական հողեր չեն։ 1921 թվականի օրինակ հուլիսի 4-ին, երբ որ Թիֆլիսում հրավիրվել է կոմունիստական խորհրդային Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի նիստ, քննարկելու Արցախի հետ կապված խնդիրը, հետաքրքիր է, որ հուլիսի 4-ին որոշվել է Արցախը տեսեք մցնել խորհրդային Հայաստանի կազմի մեջ, այսինքն տեղի է ունեցել քննարկում, քվեարկություն եւ այլն։ Հաջորդ իսկ օրը, անմիջապես հաջորդ իսկ օրը, առանց որևէ քննարկման, քվեարկության, պարզապես որոշվել է Արցախը մցնել խորհրդային Ադրբեջանի կազմի մեջ։ Բայց երկրորդ կետով ես այդ փաստաթղթերի արձանագրությունները ընդ որում ինձ մոտ ունեմ, ես կուզենայի հիմա հրապարակել ուղղակի այդ փաստաթղթերը։ Ահա, տեսեք, սա հուլիսի 4-ի արձանագրությունն է։ Տեսեք, Կովկասյան բյուրոյի հուլիսի 4-ի արձանագրությունը «Ռասիկրեչնը» գախնազերծված նշմամբ։ Սա բնօրինակ արձանագրությունն է, սկանավորված տարբերակով, որ հրապարակված է գրքում։ Սա, սա շարունակությունն է արդեն փաստաթղթի, իսկ սա հուլիսի 5-ի փաստաթուղթն է։ Տեսեք, ես նշագծել եմ առավել ուշագրավ հատվածը։ Ահա այն հատվածը, որտեղ Արցախը ապօրինաբար անիրավացիորեն մցվել է խորհրդային Ադրբեջանի կազմի մեջ։ Այս արձանագրության երկրորդ կետով խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը ուղղակի հանձնարարվել է հետևյալը. ձևավորել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի քարտեզը եւ ներկայացնել Կովկասյան բյուրոյի հաստատմանը։ Ինչ է անում այստեղ խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը։ Հիմա ինչու եմ այս ամենը ասում, ես պիտի կապեմ քիչ առաջ մեջ բերված հոդվացի հետ, ազատագրված տարածքների հետ։ Ուրեմն 2 տարի հարցը ձգձգվում են խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը եւ 1923 թվականի հուլիսի 7-ին ուրեմն ընդունում են դեկրետ։ Ընդ որում այդ դեկրետն ընդունվում է խորհրդային բարձրագույն իշխանության մարմինների Մոսկվայից ստացված ճնշումների ներքո։ Հակառակ պարագայում կարծում եմ նրանք էլի կձգեին այսպես ժամանակը։ Եվ դեկրետով ձևավորվում է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, բայց ամբողջական աշխարհագրորեն եւ պատմականորեն Արցախ համարվող տարածքից դուրս են թողնվում Շահումյանի, Քարվաճարի, Ակնայի, Քաշաթաղի, Քաշունիքի, Կովսականի, Ջրականի, Վարանդայի եւ մի շարք այլ շրջաններ։ Եվ ինքնավարությունը ձևավորում են մի փոքր հատվածի վրա միայն Արցախի։ Մնացած տարածքներում հատկապես, երբ որ ցանկացել են նրանք ուրեմն Արցախին կտրել Մայր Հայաստանից, այստեղ ինչ են արել։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Հայաստանի, ուրեմն Հանրապետության Խորհրդային Հայաստանի տարածքի միջև գտնվող տարածքում ձևավորել են արհեստականորեն Կարմիր Քուրդիստան քրդական գավառը։ 6 տարի անց 1929 թվականի ապրիլ ամսին լուծարում է Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը այդ Կարմիր Քուրդիստանը եւ այդ տարածքում ձևավորում է Խորհրդային Ադրբեջանի 3 վարչատարածքային միավորները։ Որոնք են դրանք։ Քալբաջարի, իրենց լեզվով ասեմ, ես իրենց լեզուն առհասարակ չեմ օգտագործում, ուղղակի քարտեզում այդպես էր, Լաչինի եւ Կուբատլուի։ Այսպիսով Արցախը կտրվում է ուրեմն Մայր Հայաստանից։ Փաստաթղթով, փաստորեն ըստ թեկուզ ապորինի 1921 թվականի հուլիսի 5-ի փաստաթղթով, փաստորեն նշած ըստ տարածքները, այսինքն Շահումյան, Քաշաթաղ, Քաշունիք, Ջրական, Կովսական, Վարանդա եւ այլն, սրանք բոլորը պետք է մտնեին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մեջ։ Անիրավացիորեն, սակայն դուրս են թողնվել։ Հիմա 94 թվականի պատերազմում, երբ որ հայկական կողմը այդ տարածքները ազատագրեց, նա իրեն վերադարձրեց պատմականորեն եւ իրավունքի ուժով Արցախին պատկանող տարածքները։ Դրանք պարզապես պատմական էսպես բան չէր, որ մենք դրանք ասում ենք, որ մենք պատմական մեր տարածքներ են։ Ոչ միայն պատմականը կար, անշուշտ, բայց նաեւ իրավունքի ուժով մեզ պատկանող, որը շատ կարեւոր է։ Տեսեք, սա նրբություն է, նյուանս է, որ երբևէ որևէ Հայաստանի վարչակազմի օրոք ես չեմ տեսել, որ որևէ առաջին դեմք, հատկապես ադրբեջան-արցախյան կոնֆլիկտի կարգավորման հարցով գլխավոր բանակցողները ունենք բարձրաձայնային այս մասին։ Գրեթե նույն իրավիճակն էլ Նախիջևանի հետ չկատարվեց, պարոն Հասան-Ջալալյան։ Մոտավորապես նույն իրավիճակը։ Ինչու՞, որովհետև տվյալ պարագայում Ադրբեջանը, որը դուրս է եկել խորհրդային միության կազմից, նա դուրս է եկել խորհրդային միության կազմից, հայտարարել իրեն Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իրավահաջորդը, չունենալով արդեն իր մեջ, իր կազմում ոչ Արցախ, ոչ Նախիջևան, որովհետև Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության կազմում չի եղել ոչ Արցախը, ոչ Նախիջևանը։ Չկա որևէ պատմական փաստ, իրավական փաստաթուղթ, որի վրա հենվելով Ադրբեջանը կարող է հայտարարել ու պնդել, որ
Արցախը օրինակ տվյալապարագայում պատկանել է իրեն, այդպեսի փաստաթուղթ չկա։ Դրա հետ մեկտեղ Ադրբեջանը նաև խորհրդային տարիները հայտարարել էր օկուպացիայի տարիներ։ Այ ինչպես է ստացվում, որ այդքանից հետո ուզում է խորհրդային սահմաններով գծել իր այդ փառահեղ սահմանները։ Ուրեմն օկուպացիա բառի օգտագործման լիակատար իրավունքը այսօր մենք ունենք, եւ ես իմ բոլոր հրապարակային խոսքում եւ նաեւ մասնավոր խոսքում օգտագործում եմ ոչ թե Ադրբեջան, այլ օկուպանտ Ադրբեջան։ Ես ձեզ հավատացնում եւ այսպես վստահեցնում եմ, որ եթե բարերը, հասկացությունները տևապես անընդհատ օգտագործենք, դրանք տալիս են իրենց արդյունքը։ Ես օրինակ ունեմ իմ ձեռքի տակ։ 2003 թվականից սկսած օկուպանտ Ադրբեջանի Սուլթան Իլհամը ամենահարմար ու անհարմար առիթներով մշտապես ասել է. օկուպացված են հողերը։ Մենք ճանաչված ենք, ուրեմն, Մակի կողմից, Արցախն էլ մեզ է պատկանում։ Ադրբեջան, Հայաստանը օկուպացրել է, ուրեմն, մեր տարածքները, եւ դա ընդ որում ասել է արդեն գիտեք 15-10 արդեն 18 տարի է փաստորեն նա նախագահում է այս Ադրբեջանում 18 տարի անընդհատ 17-16 տարի անընդհատ մեջ այսպես անընդհատ ասել է օկուպանտ բառը եւ բոլորի մոտ ընկալում կա ես ուզում եմ այստեղ մի կարեւոր նաեւ հարցի մասին խոսել որ դե գիտեք փաստորեն Հայաստանը իսկապես օկուպանտ է բանն այն է որ ՄԱԿ-ը գիտեք ճանաչել է իրեն եւ ինչ անենք։ Ես ասեմ, հիմա ավելի այս առնչությամբ ասեմ հետեւյալը։ Ուրեմն, երբ որ ես աշխատում եի ազգային ժողովում, ես մոտավորապես 10 տարիներ աշխատել եմ ազգային ժողովում, ես այն ժամանակ հարցրել եմ իշխող ֆրակցիայի պատգամավորներին, թե ինչումն է բանը հետաքրքիր է, որ Հայաստանը կամ չի ճանաչում Արցախը, ի վերջո ինչու չի ճանաչում Արցախի անկախությունը, հարց է ցակում։ Եվ ի՞նչն է խնդիրը, գլխավոր խոչընդոտը ի՞նչն է ի վերջո։ Ինձ հիմնականում պատգամավորները մասնավոր զրույցներում անշուշտ պատասխանում են, որ գիտեք, միավորված ազգերի կազմակերպությունը ճանաչել է Ադրբեջանին Արցախն էլ հետը։ Եվ այստեղ խնդրեմ, մենք չենք կարողանում դա ուրեմն հաղթահարենք։ Իմ ուսումնասիրությամբ ինչ է պարզվում։ Ես ուսումնասիրել եմ ընդհանրապես ՄԱԿ-ին անդամակցելու այսպես կարգը եւ հանգել որոշակի եզրակացությունների։ Ես հիմա ուզում եմ դրանք հրապարակել շատ համառոտ։ Ուրեմն ՄԱԿ-ին անդամակցելու կարգը ընդհանրապես սահմանված է ՄԱԿ-ի 3 հիմնական փաստաթղթերով։ Որոնք են դրանք։ ՄԱԿ-ի կանոնադրություն, անվտանգության խորհրդի կանոնակարգ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի եւ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կանոնակարգ։ Այս 3 փաստաթղթերով է, որ կարգավորվում են, թե ինչպես է պետությունը դառնում ՄԱԿ-ի անդամ։ Մասնավորապես ՄԱԿ-ի կանոնադրության 4-րդ հոդվածով սահմանված է, որ ՄԱԿ-ի անդամ կարող է դառնալ ցանկացած խաղաղասեր այն պետությունը, որը ցանկություն ունի եւ կարող է կատարել ՄԱԿ-ի կանոնադրությամբ համարգրված պարտականությունները։ Սա այսպես սահմանում կա։ Կոնկրետ արդեն թե ինչպես է տեղի ունենում process-ը անդամակցության։ Սահմանված է անվտանգության խորհրդի եւ գլխավոր ասամբլեայի կանոնակարգերով։ Մասնավորապես անվտանգության խորհրդի կանոնակարգի 58-րդ կանոնի համաձայն նշվում է, որ այն պետությունը, որը ցանկանում է դառնալ ՄԱԿ-ի անդամ, պետք է պաշտոնապես գրավոր դիմի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին։ Դիմումը պետք է կազմված լինի պաշտոնական փաստաթղթի տեսքով։ 60-րդ հոդվածում ասում է հետևյալը՝ նույն անվտանգության խորհրդի կանոնակարգի։ Դրա վերաբերյալ ասում է, անվտանգության խորհուրդը պետք է տա երաշխավորություն, դրական երաշխավորություն։ Տալուց հետո այդ փաստաթուղթը, դրական երաշխավորությունը եւ դիմումը եւ ընդհանրապես ողջ քննարկման, այսպես ասած, ամբողջական ծավալի փաստաթղթերը ներկայացվում են գլխավոր ասամբլեայի։ Գլխավոր ասամբլեայի կանոնակարգի 136-րդ կանոնի համաձայն սահմանված է, որ դրական երաշխավորությունը ստանալուց հետո փաստաթղթերը ներկայացում են գլխավոր ասամբլեային եւ գլխավոր ասամբլեան ուղակի քվեարկում է։ Հիմա ինձ իմ ձեռքի տակ կա հայտնվել, ոչ թե հայտնվել, այլ գտնվում է Ադրբեջանի նախագահ Այազ Մութալիբովի նամակը, որով նա դիմել է, ուրեմն այն ժամանակ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, խնդրելով Ադրբեջանին ընդունել ՄԱԿ-ի անդամ։ Ահա այդ նամակը։ Սա տեղադրված է այսօր ՄԱԿ-ի պաշտոնական կայքում։ Տեսեք, ուրեմն 1992 թվականի հունվարի 14-ին այս նամակով։ Եվ ես նշագծել եմ առավել ուշագրավ այսպես հատվածները, եւ հիմա ուզում եմ այդ հատվածներին անդրադարձ կատարել։ Շատ կարևոր եւ շահեկան մի հայտարարություն է արել իր նամակում, որից մենք պետք է օգտվենք եւ այսօր էլ կարող ենք օգտվել։ Ինչ է ասել Մութալիբովը։ Ասել է, Ադրբեջանը վերականգնել է իր անկախությունը, որից երկիրը զրկվել էր 1920 թվականի ապրիլին։ Տեսեք, սա շատ կարևոր հետաքրական ձևակերպում է, որից կարելի է կարչել եւ մեր շահն առաջ տանել։ Ինչ է ասել սրանով Մութալիբովը։ Մութալիբովը հանձին
ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի, բայց ընդհանուր առմամբ համաշխարհային փաստորեն հանրությանը հայտնել է, որ Ադրբեջանը վերականգնել է մի պետականություն, որի կազմում Արցախը չի գտնվել ուղղակի։ Իրենք իրենց լեզվով խոստովանում են մարդիկ, բայց մենք չենք կարողանում այդ խոստովանությունը կապիտալիզացնենք, նյութականացնենք, այսինքն։ Եվ այս փաստաթղթի հիման վրա եւ անվտանգության խորհրդի դրական երաշխավորության հիման վրա պարզապես ՄԱԿ-ը տվել է ուրեմն բանաձև 92 թվականի մարտի 2-ին, ահա, ՄԱԿ-ի բանաձևը 1992 թվական մարտի 2-ս։ Սա է Ադրբեջանի ՄԱԿ-ի անդամ ընդունելու մասին փաստաթուղթը։ Այստեղ որևէ քարտեզի, որևէ սահմանների մասին տեղեկություն չկա։ Ինչ եմ ուզում ասել, մեջբերված հոդվածները վկայում են փաստաթղթերից, որոնք ես մեջբերեցի։ Առ այն, որ միավորված ազգերի կազմակերպությունը չունի որևէ իրավասություն ճանաչելու որևէ պետության, որ հարցը Ադրբեջանը չի էստեղ, որևէ պետության տարածքային ամբողջականություն կամ քննարկելու նրա սահմանները ճանաչող որևէ հարց։ Հետևաբար, միավորված ազգերի կազմակերպությունը չի ճանաչել Ադրբեջանի սահմանները եւ չի քննարկել նրա տարածքային ամբողջականությունը ճանաչող որևէ հարց։ Սա շատ կարևոր արգումենտներ են, որոնք պետք է դնել եւ պնդել։ Այնինչ 18 տարի շարունակ, 17 տարի շարունակ օկուպանտ Ադրբեջանի սուլտանը պնդել է, հայտարարել է, եւ դա դարձել է մեզ մոտ այսպես կարծրացած կարծիք։ Հիմա ում հետ ես խոսում եմ, մասնագետների, թե կուզ, նաեւ մասնագետների, գիտեք, պաշտոնատար անձանց եւ այլն։ Բոլորի մոտ ընկալում կա, որ դե գիտեք, ՄԱԿ-ը ճանաչել է Ադրբեջանի սահմանները, այստեղ խնդիր է։ Ես հիմա հայտարարում եմ եւ պնդում եմ, փաստաթղթավորված եմ պնդում, միավորված ազգերի կազմակերպությունը ի տարբերություն ազգերի լիգայի չունի իրավասություն ճանաչելու տարածքային ամբողջականություն կամ սահմաններ որևէ պետության։ Երկրորդ փաստարկը բերեմ 1992 թվականի մարտի 2-ին, երբ որ Ադրբեջանը դարձել է ՄԱԿ-ի անդամ, Արցախի հանրապետությունը արդեն 6 ամսվա անկախ պետություն է եղել։ 92 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզային եւ Շահումյանի շրջանային խորհրդների համատեղ նստած շրջանը ընդունել է Լեռնային Ղարաբաղը հանրապետություն հռչակելու մասին հռչակագիր։ Իսկ դեկտեմբերի 10-ին, նույն թվականի 91 թվականի տեղի ունեցել համաժողովրդական հանրաքվեր, որով բնակչության 99.89%-ը կողմ է քվեարկել անկախությանը։ Այսինքն, եթե մենք վերցնում ենք անկախության, այսպես ասած, գործընթացի սկիզբ 91 թվականի ներողություն սեպտեմբերի 2-ը Արցախի առընչությամբ նկատի ունեմ, մինչև հունվարի 2-ը 92 թվականի, սա արդեն 6 ամսվա ժամանակահատված է։ Այսինքն այդ պահին, կրկնում եմ, 92 թվականի մարտի 2-ին, Արցախն արդեն 6 ամսվա անկախ պետություն էր։ Հետևաբար, վերջին հաշվով գլխավոր եզրակացությունը, Ադրբեջանը դարձել է ՄԱԿ-ի անդամ առանց Արցախի հանրապետության։ Պարոն Հասան-Ջալալյան, նշեցիք Արցախի անկախության մասին։ Իսկ եթե Արցախի անկախությունը ճանաչում է օրինակ Հայաստանի Հանրապետությունը, այս պարագայում Հայաստանը չի ընդունում, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, դրա համար ճանաչում է Արցախի անկախությունը, որպեսզի Արցախը անկախանա, թե պարզապես Արցախին մայր Հայաստանից առանձնացվում է սրանով։ Ինչպես է ընկալումը անկախության ճանաչումը։ Այո։ Գիտեք, այստեղ մի շատ կարևոր հարց կա։ Հայաստանը հիմնականում չի ճանաչել ինչ պատճառով, որ Հայաստանին կարող է տան ագրեսոր որակումը։ Հիմա երբ որ մենք այսպես հետահայաց նայում ենք տեղի ունեցած արդեն իրադարձությունները, պատերազմ եւ այլն եւ այլն, արդյոք ճիշտ չէր ճանաչումը։ Ես կարծում եմ խորապես համոզված եմ, որ ճիշտ էր։ Այսպես թե այնպես պատերազմը լինելու էր եւ նորից է պատերազմ լինելու ընդ որում։ Լինելու է 4-րդ պատերազմ արդեն, որին մենք պետք է խստագույնս պատրաստվենք բոլոր առումներով։ Այս հարցը, որքան էլ որ մենք ունենք մեր դիվանագիտական զինանոցում ծորեղ փաստեր եւ փաստարկներ, այս հարցը չի լուծվելու, այսպես ասած, սեղանի շուրջ, որովհետեւ մենք ունենք, գիտեք, մեր թշնամին բանական թշնամի չէ, նա առաջնորդվում է կենթանական, այսպես, մոտեցումներով։ Ես չեմ վիրավորում նրանց, սա իրենց էությունն է։ Մոնղոլ թաթարների, սելջուկ թուրքերի խաշնարած վրանաբնակ քոչվոր ցեղախմբերի մնացորդներն են։ Սա վիրավորանք չէ, կրկնում եմ, սա փաստեր են։ Ես իմ ձեռքից տակ ունեմ իրենց պատմագիրներից ուրեմն հղումներ, մասնավորապես ես կարող եմ անուն տալ հիմա Աբաս Կուլի աղա Բաքիխանը, օրինակ, Գյուլիստան, Իրամ։ Բացեք, տեսեք թե ինչեր են ասում իրենց մասին իրենք, իրենց ցակման մասին։ Այսինքն այս մարդիկ տեսքով, կերպարանքով մարդ են, այո, բայց էությամբ, այսպես վայրենի, վայրենաբարո ցեղերից ոչնչով չեն տարբերվում։ Եթե այսօր կացնով կենցաղային գործիք է, չէ՞, կացինը, մարդիկ կենցաղով են օգտագործում։ Իրենք կացնով մարդու գլուխ են կտրում։
Այստեղ որևէ տարօրինակ բան չկա, մենք պետք է գիտենք ճիշտ գնահատենք մեր թշնամուն։ Կացնող մարդիկ գլուխ են կտրում։ Դպրոցահասակ երեխային դասագրքում ցույց է տալիս նկարը, երեխան նկարում կացնով հարվածում է հայի մեջքին օրինակ, հայ գլուխ է կտրում։ Էսպիսինն է նրանց մտածումը։ Հիմա մենք սրանց հետ ինչ ենք ուզում ասենք։ Սրանց հետ պետք է խոսել զենքի ուժի լեզվով, այլ տարբերակ չկա ուղղակի։ Հիմա Հայաստանի Հանրապետության ճանաչման պարագայում եմ ասում, վերադառնում ձեր հարցադրմանը։ Ճիշտ կլիներ եւ այսօր էլ ճիշտ է։ Ես ուրիշ բան ասեմ, պատերազմի հենց հաջորդ իսկ օրը, սեպտեմբերի 28-ին 2020 թվականին, պետք է շատ արագ գումարվեր ազգային ժողովի արտակարգ նիստ, եւ այդ նիստում ճանաչվեր Արցախի Հանրապետության անկախությունը 2020 թվականի սեպտեմբերի 26-ի սահմաններով։ Ինչու եմ ասում 26-ի, որովհետեւ ինչպես պարզվել է արդեն, սեպտեմբերի 27-ից ցավոք սրտի մենք ունեցել ենք արդեն տարածքային որոշակի կորուստներ։ Քիչ, բայց ունեցել ենք։ Իսկ դրանով հարվածներ չէր հասցվի Հայաստանի Հանրապետությանը, մայրաքաղաքին գուցե։ Ամենևին, ամենևին, եթե դու ճանաչում ես այդ պահին, դու նրանց փաստորեն, քանի որ առավել եւս, երբ որ Հայաստանը հայտարարել է իր այսպես կարևոր փաստաթղթերում, մասնավորապես այսօր էլ կա, չէ՞, հայտարարված կառավարության օրինակ ծրագրում կա, որ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է Արցախի, ուրեմն, անվտանգության երաշխավորը։ Իսկ դու ինչպես ես այդ անվտանգությունը ապահովում։ Սա կարևոր փաստ է։ Այսինքն կարող ես, եթե դու չես ճանաչում, գնում ես ուրիշներին ենս ասում, գիտեք, եկեք ճանաչեք Արցախի Հանրապետության անկախությունը, եթե ցակ տարօրինակ է։ Այսինքն դու չես ճանաչում, բայց գնում ես օտար երկրներին ասում ես, ասում ես, դուք եկեք ճանաչեք Արցախի անկախությունը։ Սպասենք, որ դրսից ճանաչեն, գոնե 1-2 պետություն, հետո նոր Հայաստանը։ Ոչ, ես կարծում եմ դա ճիշտ մոտեցում չէ։ Շախմատային լեզվով ասած, եթե մենք դա ճանաչենք, հենց հաջորդ օրից կլիներ շախ եւ մատ։ Այո, այո, շատ լուրջ։ Ես կարծում եմ դրանք կարող էին հետևել նաեւ այլ պետությունների ճանաչումներ։ Ես չեմ կարող հիմա պնդել, բայց ես կարող եմ ենթադրություն առաջ քաշել։ Ես կրկնում եմ, այլ տարբերակ, առավել եւս, ուրեմն, քարորյա ապրիլի 2016 թվականի ապրիլի 2-ից 5-ը տեղի ունեցած պատերազմի ժամանակ Հայաստանի Հանրապետության նախագահը, երրորդ նախագահ հայտարարեց, որ նման դեպքում հաջորդ անգամ Աստված մի արած է, Հայաստանի Հանրապետությունը ճանաչելու է Արցախի Հանրապետությունը, եւ դա ճիշտ է։ Նույնիսկ ուշացած է, կրկնում եմ, Արցախի Հանրապետությունը պետք է շատ վաղուց ճանաչվեր, շատ վաղուց։ Գիտեք, մենք ես մի առիթով ասել եմ, ճիշտ ասած, հիմա ուզում եմ կրկնել։ Մենք պետք է ընդհանրապես թուրքերից մի բանում օրինակ, մեկ բանում օրինակ վերցնենք։ Ծավալապաշտական նկարտումներ պետք է ունենալ պետությունը։ Թուրքերը ինչպես են անում։ Պատմության մեջ արձանագրված չէ մի դեպք, որ թուրքը կամ նրա, այսպես ասեմ, ադրբեջանցի հորժորժված տարբերակը մի տարածք վերցնի եւ դա լինի իրավունքի ուժով, փաստաթղթավորված եւ այլն։ Չկա այդպիսի բան։ Չի եղել։ Պատմությունը չի հիշում այդպիսի, ուրեմն, դեպք, որտեղ նրանք ցանկացել են, ուղղակի ցանկացել են, ուղղակի գրավել են, վերջ։ Գրավել են եւ յուրացրել, սեփականացրել, հետագայում որոշակի տարիներ անց ինչ որ փաստաթղթեր կցել, կծմցել, դրել շրջանառության մեջ։ Եվ մենք չենք կարողանում նրանից ձերբազատվել։ Այսինքն պետք է այս իմաստով, այո, լինել նախահարցակ, պետք է լինել ծավալապաշտ։ Այսօր օրինակ ով է հարցնում Ադրբեջանին, թե ընդհանրենք գանձակը քոնն է եղել, թե քոնը չի եղել։ Այսօր բոլերի մոտ անկալում կա, չէ՞, դե գանձակը ինչպես թե դա։ Նույնիսկ Հայաստանում են դա այդպես անվանում գյանջա, ինչպես։ Այո, այո, ես ցավում եմ, ես շատ եմ ցավում եւ հիմա առիթ օգտագործելով նաեւ կոչ եմ անում բոլորին, օգտագործել միայն եւ բացառապես միայն հայկական անվանումներ։ Տեսեք, մի օրինակ բերեմ այս առնչությամբ։ Պատերազմի ժամանակ, երրորդ պատերազմի, ուրեմն Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանում կա Մատաղիս անունով գյուղ։ Ես շատ ուրախալի հետևեցի այդ իրադարձությունը, ինձ մոտ շատ էսպես բացական իմաստով ազդեցություն թողեց։ Մատաղիս գյուղը հենց գրավվեց հաջորդ իսկ օրը, եթե նույնիսկ այդ օրը չներ, բայց հաջորդ իսկ օրը հաստատապես օկուպանտ Ադրբեջանի Սուլթան Իլհամը ստորագրել է հրամանագիր Մատաղիս գյուղը վերանվանելու իր պատմական անունով, տեսեք ինչի ասում, Սուղովուշան։ Սա է իրենց մոտեցումը, սա է։ Այս իմաստով իրենցից պետք է սովորենք, այո։ Իսկ մենք 30 տարիներ շարունակ կրկնում ենք, օգտագործեցինք Ջաբրայիլ, Խոխարեն, Աղդամ, սրանք ինչ անուններ են, ես չեմ հասկանում։ Մենք չենք կարողանում օգտագործել ջրական օրինակ։ Չենք կարողանում ասել ակնա։ Չենք կարողանում ասել ենթադրենք Խարվաճար։ Խարվաճարը հայերեն բառ է։ Իրենք են դարձրել աղավաղել, դարձրել քալբաճար։ Խարվաճարն է հայկական բառը։ Այսինքն այս ամեն ինչը շատ կարևոր նշանակություն ունի։ Հոգեբանական հնարքներ։ Այո, վերին աստիճանի, գիտեք, աճող սերնդի գիտակցության մեջ նա միշտ լսել է, նրա ականջը լսել է Ջաբրայիլ բառը։ Ասում է, գնում ենք ենթադրենք եղբորս բանն է, պրիսյագն է, ժողովրդական լեզվով ասեմ, հա, ուրեմն երթման արարողությունը Ջաբրայիլ են գնում։
Արդեն իսկ մտածում են նա որտեվ իր ծնողներից, մեծերից, հերոստատեսությունից եւ այլն այդտեղից լսել է Ջաբրայիլ բառը անընդհատ։ Սվերին աստիճանի սխալ մտածում է տեղեկատվական, այսպես ասեմ, չէ՞ քաղաքականության արդյունքն է, որ պատուգները մենք այսպես չակերտավոր ստացանք պատերազմի նաև արդյունքում։ Պարտության պատճառներից մեկը նաև դա է, գիտեք։ Բայց նաև պարոն Հասան Ջալալյան 30 տարի շարունակ հայկական մտքի մեջ, այսպես ասած, ավելացվում էր մեկ բան, ամեն օր ավելացվում էր, դա որ մենք ունենք Արցախ, դրա համար չենք զարգանում, իսկ Ադրբեջանում հակառակն է։ Մենք չենք հետ բերել Արցախը, դրա համար չենք զարգանում։ Սա հնարավոր է նորից հոգեբանական ինչ-որ հնարքեր, որը որ գործեց այս դեպքում։ Այո, ես կարծում եմ, որ այո, դիտարկումը ճիշտ էր, բայց դա պետք է ասեմ, որ սկիզբ է առել Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման շրջանից։ Ուրեմն ես այսօր ձեր հարցադրման, այսպես հարցադրումն օգտագործելով մի փաստ եմ իմ հրապարակելու քիչ անց։ Ես չեմ հիշում, եւ ընդհանրապես նորագույն շրջանի պատմությունը մարդկային հասարակության չի հիշում որևէ դեպք, որ հաղթած երկրի ղեկավարը, թեև թեկուզ նախկին օրինակ, անընդհատ հրապարակային իր խոսքում, իր ժողովրդին, հասարակությանը եւ այլն համոզի, հորդորի, քարոզի, որ մենք պետք է այդ տարածքները տանք թշնամուն։ Քանի դեռ մենք չենք տվել, մենք լավ չենք ապրելու։ Ուրեմն այս առնչությամբ ես ուզում եմ հրապարակել մի փաստաթուղթ։ Հիմա ինձ մոտ կա դա, ես հիմա կհրապարակեմ։ Խոսքս վերաբերում է մասնավորապես Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ինձ համար ուղղակի ապշեցուցիչ էր, որ մարդը կարող է այդպեսի, ուրեմն, կարծիք հայտնել։ Ուրեմն տեսեք, 1992 թվական մարտի 5 Կամսամոլսկայա Պրավդա թերթ։ Ինչ հարցազրույց է տվել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Մեջբերում եմ։ Хотелось бы думать, что статус автономной республики в составе Азербайджана полностью удовлетворил бы все стороны. Ведь при этом Карабах остается в составе Азербайджана. Территориальная целостность республики сохраняется, а карабахцы, в свою очередь, имеют гарантированную жизнедеятельность. Вот наша позиция. Мы готовы ее обсуждать на любом уровне. Մեջբերման ավարտը։ Հիշեցնում եմ, սա հատված էր Լևոն Տեր-Պետրոսյանի հարցազրույցից, որը նա տվել է Կամսամոլսկայա Պրավդա ռուսալեզու թերթին 1992 թվականի մարտի 5-ին։ Ուրեմն, այսպիսի հոդված, ես չգիտեմ ինչ բառեր օգտագործեմ, երբ որ այդ պահին 92 թվական մարտի մարտամիս, պատկերացեք, թեժ մարտեր են ճակատում եւ երկրի ոչ բարով գերագույն գլխավոր հրամանատարը, տեսեք ինչ հարցազրույց է տալիս։ Թիկունքիչ ինչպես է հարվածում զենքը ձեռքին կենաց մահու պայքար մղող հայ զինվորին։ Ասում է Արցախը, արցախցիները կունենան гарантированную жизнедеятельность, երաշխավորված կենսագործություն в составе Азербайджана, Ադրբեջանի կազմում։ Սա հայտարարություն է, ուղղակի գիտեք։ Հայ, այսինքն կարող է երաշխավորված կենսագործություն ծավալել Ադրբեջանի կազմում, որտեղ հայերին վառում են, գլուխն են կտրում, թալանում են։ Սումգայթը չմոռանանք։ Ես չգիտեք բարեր չեմ գտնում այս մարդու, ուրեմն, բնորոշումը տալու, եւ այս մարդը ճակերտավոր, ասեմ, այսպես, չգիտեմ ինչի անկալվել է այստեղ իբրև հայ հանրության մեջ, հերատես քաղաքական գործիչ եւ այլն եւ այլն։ Ծիծաղելի է սա ուղղակի։ Ծիծաղելի։ Պարոն Հասան Ջալալյան, թերևս նաև կուզեմ խոսենք 3+3 ձևաչափի մասին, որը այժմ կարծես Հայաստանը առաջ է տանում։ Սա ինձ ինչ է ներկայացնում եւ Հայաստանը արդյոք կարող է այստեղ ինչ-որ մի բանով շահել, եւ նաև կուզեմ սրանից առաջ պատասխանեք նաև, արդյոք այսօր Հայաստանը ունի օրակարգ, որը որ շարժվում է։ Գիտեք, ճիշտ ասած, դատելով, այսպես ասած, վարչակազմի գործունեությունը, Հայաստանի վարչակազմի, դժվարանում եմ որոշակիացնել, թե որն է Հայաստանի օրակարգը ընդհանրապես։ Որևէ կոնկրետ, ես հիմա մենք խոսում ենք Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի կարգավորման առնչությամբ, օրինակ այստեղ ես չեմ կարողանում զատորոշել, որն է կոնկրետացնել, որն է Հայաստանի մոտեցումը ընդհանրապես։ Ինչ մոտեցում ունի ստեղծված վիճակում, իրերի ստեղծված դրության մեջ։ Պարզ չէ։ Պարզ չէ, եւ կարծում եմ դրա պատճաններից մեկը, ես նորից պետք է անդրադառնամ դրան, որ պատասխանատու պաշտոնյաները, պատասխանատու պաշտոններում ավելի ճիշտ հայտնվել են իրերի հանգամանքների բերումով ոչ կոմպետենտ մարդիկ։ Չունեն, մարդիկ չունեն այդ գիտելիքները։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը, ասում եմ, ես քիչ առաջ հոդված մեջբերում հրապարակեցի, բայց ինքը ընդհանուր առմամբ խորությամբ չի դիապետում այս խնդրին, որտեղ մարդը չի զբաղվել դրանից, դրանով։ Գուցե զբաղվեր, օրինակ, ինչ-որ բան ստացվեր եւ այլն, ես չեմ ուզում այսպես պնդում անել, բայց չի զբաղվել, հիմա չունի այդ գիտելիքները մարդը, այդ հարցի առնչությամբ չունի այ։
Հիմա դրա համար էսպիսի քաղաքականություն է վարում, կամ ասենք իր արտգործ նախարարը նշանակված։ Հիմա ինչ վերաբերում է 3 + 3 ձևաչափին, 3 + 3 ձևաչափի մասին ես ուզում եմ մի քիչ այսպես պատմական խորքից գալ։ Երբ ընդհանրապես հայտնվեց շրջանառության մեջ այս ձևաչափի մասին գաղափարները եւ ում կողմից, որ ավելի կարեւոր է։ Ուրեմն 3 + 3 ձևաչափի մասին առաջին անգամ խոսել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն 2021 թվականի հունվարի 29-ին Ստամբուլում իրանցի պաշտոնակից Մուհամմադ Ջավադ Զարիֆի հետ հանդիպման ժամանակ։ Ինչ է ասել մասնավորապես ես գրեթե բառացի մեջ վերում եմ հիմա։ Թուրքիան մտադիր է ընդլայնել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ձևաչափը։ Ես գրեթե բառացի մեջ վերցի նրա խոսքերը։ Ինչ ենք մենք այստեղից հասկանում։ Որ 3 + 3 ձևաչափը գալիս է հիմնականում գլխավորապես զբաղվելու Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի Թուրքիայի պարագայի մի քիչ չակերտավոր ասեմ կարգավորմամբ։ Կա արդյոք վտանգ էստեղ Հայաստանի համար թե ոչ։ Ես կարծում եմ կա։ Որն է այդ վտանգը։ Գիտեք, 3 + 3-ը չի էստեղ հարցը։ Կարող է լինել 3 + 13 օրինակ։ Էությունը հետևյալն է։ Մի ձևաչափ է առաջարկվում, որտեղ միաժամանակ գտնվելու են Թուրքիան եւ Ադրբեջանը։ Այսինքն թուրք-ադրբեջանական տանդեմը այստեղ որևէ կասկած նշույլ անգամ կասկածի չպետք է ունենալ, որ դրանք գործելու են ընդդեմ Հայաստանի։ Սա այսպես աքսիոմատիկ ճշմարտություն պետք է ընդունել։ Բացառվում է, որ նա գա եւ այսպես անկողմնակալ արբիտրի դեր տանի, ենթադրենք Թուրքիան, օրինակ մասնավորապես, որպես միջնորդի ենթադրենք։ Եվ փորձի հարցը կարգավորել բարի դրացիական այսպես մտնոլորտում եւ այլն եւ այլն։ Բնականաբար ի նպաստ Ադրբեջանի է լինել ցանկացած կարգավորում։ Խոսք չկա այստեղ, խոսք չկա։ Ուրեմն հիմա արդեն դարձավ փաստորեն 3 + 2, որտեղ Վրաստանը մենք գիտենք, որ հրաժարվեց դրանից, հաշվի առնելով վրաց-ռուսական հարաբերությունները։ Երեկ էլ փաստորեն Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը մասնակցելու է եւ առաջիկա հանդիպումը նախատեսված է դեկտեմբերի 10-ին Մոսկվայում 3 + 2 ձևաչափի փող արտգործնախարարների մակարդակով առաջին հանդիպումը։ Ինչ կարող է անել Հայաստանը կամ դեռ ուշացած չէ, ինչ կարող է անել։ Հայաստանը օրինակ կարող է հանդես գալ պատասխան նախաձեռնությամբ 3 + 3 + 1։ Որն է 1-ը։ 1-ը դա Արցախի հանրապետությունն է։ Եթե դուք հավաքվում եք, ձևաչափ եք ստեղծում մի քանի պետություն, որոշելու մեկ այլ դեֆակտո պետության ճակատագիրը, ապա ճիշտ է եւ բնական, որ այդ մեկ պետությունը եւս մասնակցի այդ ձևաչափի աշխատանքներին։ Եթե հարցադրում կհնչի, որ Արցախի հանրապետությունը, գիտեք, միջազգայինորեն ճանաչված չէ, իսկ 3 + 2-ում բոլորը ճանաչված պետություններ են եւ այլն, այս դրան էլ պատասխան կա։ Պատասխանը հետեւյալն է։ Արցախի հանրապետությունը կարող է եւ պետք է լինի այդ ձևաչափում դիտորդ պետության կարգավիճակով ունենալով խորհրդակցական ձայնի իրավունք։ Եվ հիմա տեսնենք Թուրքիայի առաջարկությունը որքանով է անկեղծ, որքան է Թուրքիան իր նպատակներում անկեղծ կարգավորման իմաստով Ադրբեջան-Արցախյան։ Գիտեք, տարօրինակ է, երբ որ մեկ մի խումբ հավաքվում է պետությունների, մեկ այլ պետության ճակատագիր է փորձում որոշել, բայց այդ մեկ այլ պետության ներկայացուցիչը չի մասնակցում այս ուրեմն խնդրի կարգավորմանը։ Հիմա այստեղ է հարց։ Այդ Արցախը ձեզ լիազորել է, այդ հարցով զբաղվեք դուք։ Ստացել եք Արցախի մանդատը, Արցախի լիազորությունը, իրավունքը։ Չեք ստացել։ Իսկ դա դեպքում ինչ իրավունքով եք դուք ընդհանրապես վճռում Արցախի ճակատագիրը, Արցախահայության ճակատագիրը։ Այ Հայաստանի նախաձեռնությունը կարող է դա լինել։ Եվ ընդհանուր առմամբ ասեմ ամփոփելով այս հարցը հետևյալը։ Ինձ մոտ տպավորությունն է, որ Հայաստանի վարչակազմը ընդհանրապես այսպես նստած սպասում է, թե ով ինչ նախաձեռնությամբ հանդես կգա եւ ինքը կասի կողմ է, դեմ է, կամ դեմ հիմնականում գրեթե այդպես ոչ ենք լսում, որ ասում են, բայց սպասում եմ այսպես նախաձեռնությունների, որին ինքը փորձի ընդունել եւ այլն։ Հակառակը դու պետք է լինես ինքդ նախահարցակ, նախաձեռնող։ Բայց կրկնում եմ, դրա համար անհրաժեշտ է մարդկային որակյալ կապիտալ, այսինքն պատրաստված մարդիկ, ոչ թե երկրորդ, երրորդ, չորրորդ նաև դեմքերը կամ ընդհանրապես աշխատակազմերի իմաստով առաջին դեմքերը պատրաստված, պրոֆեսիոնալ եւ ճանապարհ փորձ ունեցող մարդիկ, որպեսզի հասկանան ինչ են, ինչ քայլեր են անում եւ ինչպես են իրենց պահում հանդես գալիս։
Պարոն Հասան-Ջալալյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր հարցազրույցը, այժմ Հայաստանում հենց Երևանի փողոցներում կարող ենք ասել, որ շատ է օրինակ հակառուսական տրամադրվածությունը, շատ-շատ ասում են, որ մեր ռազմավարական դաշնակիցն է, սակայն պատերազմի ժամանակ ուշացավ, չեկավ, կամ այսօր սահմանային այս իրավիճակում մեր կողքին չէ, այ Հայաստանը կարող է իրեն թույլ տալ այլ ռազմավարական գործընկեր ունենալ, բացի Ռուսաստանի, իհարկե Ռուսաստանը էլի Հայաստանի ռազմավարական գործընկերը կմնա։ Իհարկե կարող է թույլ տալ։ Հայաստանի վարած ցանկացած երկիր։ Իսկ կարող է լինել որ երկիրը։ Աշխարի գրեթե ցանկացած զարգացած երկիր։ Մեզնից է կախված։ Գիտեք, մենք պետք է ընդհանրապես դուրս գանք պատրանքից, թե մենք տեսնենք որ ով մեզ կոգնի ընդհանրապես, որ պետությունը։ Ես չեմ ուզում հիմա անուն տալ որևէ մեկին մասնավորեցնել։ Որ պետությունը մեզ կոգնի օրինակ։ Այդպիսի ընկալումից պետք է դուրս գալ։ Մեկը չոքնեց, մեկը ուշացավ, այսպիսի մոտեցումից դուրս գալ։ Բայց ամեն դեպքում կան երկրներ, որոնց հետ շահեր կարող են համընկնել։ Այո, հույսը պետք է դնես քեզ վրա։ Ռուսաստանի դեմ ոչ պետք է ուրեմն այսպես հակառուսական հիստերիա բարձրացնել, ոչ էլ պետք է, գիտեք ինչ, լոյալ են, որ ասում ես այսպես գլուխը դնել ոտքի տակ, ասել դե ինչ ուզում ես, այդպես չի։ Այդպես չի։ Հայաստանը պետք է բարի դրացիական, փող շահավետ համագործակցություն ծավալի աշխարի բոլոր, կրկնում եմ, բոլոր պետություն, ու աշուշ բացի թշնամական երկրների նկատի ունեմ բոլոր ասելով, երկրների հետ։ Կլինեն դրանք եվրոպական երկրներ, կլինի դրա միացյալ նահանգները, կլինի դա Ավստրալիան, ցանկացած երկրի հետ։ Մեզնից է գալիս, մեծ մասը մեզնից է գալիս։ Իսկ Ռուսաստանի հետ մենք ունենք, ուրեմն, մեր կապերը դարավոր են, ես նկատի չունեմ միայն այսպես ժողովրդական իմաստով կապեր, այլ նաև պետական մակարդակի կապեր, նրանք դարավոր բնույթ ունեն։ Եվ նաև մենք չպետք է մոռանանք, որ իր 102-րդ ռազմաբազայով Ռուսաստանը ունի այս իմաստով լուրջ ներկայություն Հայաստանում, թե ուրեմն քաղաքական, թե ռազմական եւ թե դրանից բխող այլ, այսպես ասած, հարթություններում։ Բայց կրկնում եմ, չպետք է այսպես խնդրողի դերում հանդես գալ, ոչ էլ պետք է հակառուսական այսպես հիստերիա բարձրացնել, պետք է պահել քեզ, գիտեք, կանխատեսելի գործընկեր պետք է դու լինես։ Հիմա ես կա տեղեկություն, չէ՞, հրապարակված մի տեղեկություն հիշատակեմ ես։ Ասում ենք ուշ եկավ, չոքնեց եւ այլ եւ այլ։ Հիմա Ռուսաստանի նախագահի մակարդակով տեղեկություն է հրապարակվել, որ հոկտեմբերի 19-ին եղել է առաջարկություն Հայաստանին դադարեցնել պատերազմը։ Հիմա պատկերացրեք, հոկտեմբերի 19-ին եթե դադարեցվեր, մենք համեմատության մեջ նոյեմբերի 9-ի ավելի քիչ կորուստներով դուրս կգայինք։ Առաջին հերթին քիչ զոհեր կունենայինք։ Երկրորդ հերթին տարածքային քիչ կորուստներ կունենայինք։ Հիմա սա ռազմավարական մեր դաշնակցի լավ քայլ է, թե վատ քայլ է։ Ես կարծում եմ լավ քայլ է։ Հիմա մյուսը, հիմա վատ քայլի մասին ասեմ, եթե որ խաղապահ զորախումբը Արցախում, ուրեմն մարդիկ են, չէ՞, զոհվում, պատահական, տեսեք, հանդիպումներից մեկի ժամանակ, կարծեմ Երակոմ հանդիպումներից մեկի ժամանակ, երբ որ Պուտինն ասեց, գիտեք, լավ է փխրուն խաղաղությունը, քան թե պատերազմը։ Ոնակ ես կարծում եմ, սա լավ հայտարարություն չէ։ Ինչ են ճանաչում փխրուն խաղաղություն։ Այսինքն դուք ասում եք հասկացեք եւ իմացեք, որ դուք զոհեր եք ունենալու։ Սա է փխրուն խաղաղությունը, եթե դիվանագիտական լեզուն բացում ենք, դա է նշանակում։ Փխրուն խաղաղություն, այսինքն դուք մեկ-մեկ ոչինչ, այնտեղ մարդիկ կզոհվեն։ Բայց այդ յուրաքանչյուր մարդը մի ընտանիքի լույս է։ Այդ լույսը հանգցնում են, երբ որ այդ մարդը զոհվում է։ Խաղաղ բնակիչը, երբ որ գյուղատեսական աշխատանքներ է անում կամ ջրագից է նորոգում։ Իսկ ձեր քաղաքագիտական վերլուծությունը ապագայի հետ կապված, հնարավոր է մեզ շատ մոտ ապագայում օրինակ պատերազմ է սպասվում կամ խաղաղություն կարող է լինել այս պայմաններով Հայաստանի համար։ Ես կարծում եմ, որ ստեղծված դրությունը ուղղակի օբյեկտիվորեն զարգանալու, մասնավորապես Արցախի Հանրապետության մասին է խոսքս, հնարավորություն չի տալիս։ Այս իրավիճակը երկար չի տևելու, որովհետև սահմանային, այսպես ասած, դիրքերը նրանց այնքան մոտ են խաղաղ բնակավայրերին, Արցախի Հանրապետության, որ ուղիղ նշանառության տակ են մարդիկ։ Բարես ուղիղ իմաստով եմ ասում, մարդիկ գտնվում են ուղիղ նշանառության տակ։ Եվ եթե այդ օրը մի, ուրեմն, այսպես կոչված ադրբեջանցի զինվորականի տրամադրությունը ենթադրենք, մի քիչ լավ լինի, կարող է ուղղակի իր հաճույքի համար մարդ վերացնել։ Սա բարես ուղիղ իմաստով եմ ձեզ ասում։ Այսինքն, ինչ են վերադառնում հարցադրման, վերադառնալով հարցադրմանը։ Այս վիճակը չի կարող երկար շարունակվել։ Ես պատերազմից հետո բազմիցս եղել եմ Արցախում։ Շատ տհաճ է, երբ որ դու գնում ես եւ Շուշիի այդ հատվածով անցնելիս, գրեթե մետրերի հեռավորության վրա ես դու նրանցից անցնում կողքով։ Հիմա ամեն պահի կարող է մի, այսպես ասած, կայծից մի մեծ բան տեղի ունենալ։
այս վիճակը, որը հիմա ստեղծված է, իրերի ներկադրությունը երկար չի կարող շարունակվել։ Պատերազմը ես կարծում եմ անխուսափելի է լինելու, եւ մենք պետք է պատրաստվել պատերազմին։ Գիտեք, ես հույս ունեմ, բայց այս իմաստով լավատես եմ, որ Հայաստանը ունենալու է այնպիսի ղեկավար, որը ի զորու է լինելու վերադարձնել կորսված տարածքները եւ դեռ ավելին։ Եվ դեռ ավելին։ Մեզ վերադարձնել իրավունքի ուժով, կրկնում եմ, եւ պատմականորեն մեզ պատկանող այն տարածքները, որոնք նախքան երրորդ պատերազմն էլ գտնվում էին ադրբեջանական օկուպացիայի տակ։ Որոնք են այդ տարածքները։ Շահումյանի շրջան, Արցախի հանրապետության Մարտակերտի եւ Մարտունու շրջանների արևելյան հատվածները, որոնք 94 թվականի պատերազմից հետո դեռևս մնացել էին ադրբեջանական օկուպացիայի տակ։ Այնպես որ պետք է հույս ունենալ, որ Հայաստանը կունենա այդպիսի մի առաջնորդ մի ղեկավար, որը միջոցներ կձեռնարկի բոլոր ուղություններում, ռազմական, քաղաքական, տնտեսական եւ այլն, եւ կվերադարձնի իրերի նախկին դրությունը։ Թերևս հենց այս նոտայի վրա էլ ավարտենք այսօրվա մեր հարցազրույցը, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ես եւս շնորհակալ եմ հրավերի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էին քաղաքագետ Ստեփան Հասան-Ջալալյանի հետ։ Կհանդիպենք։